Ոսկի պեխեր պլպլալեն, կատ նախպրեն ջուր կխմեն, ծովանակին ձեն կհանեն։ Մեր Բանահյուսցունը ընդհանրապես կարելի է ասել, որ մշակութային քանձ է, քանի որ հենց Բանահյուսցան ակունքներում ենք մենք գտնում, այն ամենը ինչ հոգի արազատ է մեզ, այն ամենը ինչ առանգել ենք Բանահյուսցունից մնայուն է, թե խաղիկները, տաղիկները, քանձերը, առասները, ասացվածները, դրանք մեր ժողովրդական Բանահյուսցան մարգարիտներն են։ Հենց այդ մարգարիտներն էլ ամփոփված էին հայ ժողովրդական Բանահյուսցության ակունքներում խորագրի ներքո։ Մանկավարժական ինստիտուտի հայկրականության ամբիոնի նախաձեռնությունն էր ուսանողների միջոցով ցույց տալ մեր մշակութային կանձերն ու թույլ չտալ, որ դրանք երբևէ մոռացվեն։ Որպեսզի մեր սերունդը նախ հինը ճանաչի, հին ազգային արժեքները և նորը գիտենալով կարողանա իր բանահյուսական նմուշները, բանահյուսական ստեղծագործությունները գնահատել ու մեծարել։ Որքանով որ մեր ժողովրդական բանահյուսությունը իր մեջ ներառում է մեր ժողովրդի դարերի ընթացքում կուտակած ոչ միայն իմաստությունը, այլ նաև գեղագիտական ճաշակը, բարոյական արժեքների ողջ համալիրը։ Բանահյուսությունը ժողովրդական բանավոր ստեղծագործությունների ամբողջություն է, որը ձևավորվել է մարդկային լեզվի և մտածողության ծագմանը զուգընթաց։ Հենց այդ ամբողջությունն էլ ներկայացնելով ուսանողները խնդիր ունեին մոռացությունից փրկել ազգային այն ավանդույթներն ու ծիսական արարողությունները, որոնք ժամանակակից ու եվրոպական մոտեցումների հետ անհամեմատելի են։ Բանահյուսությունը կարող եմ ասել, որ վերջին շրջանում շատ մոռացված է կարծես մարդկանց մեծամասնության կողմից, իսկ այս միջոցառման դպատակներ ավելի ընդլայնելու մեր բանահյուսական մոտիվները և ժողովրդին տանելու ավելի շատ մեր բանահյուսական մոտիվներին։ Մի հետաքրքիր գիծ ներկայացնում է թե մանկությունը, թե պատանեկությունը, այնուհետև անցում է կատարում հարսանեկան արարողություններին, իսկ դրանից հետո, ինչպես գիտենք, հայ ժողովրդին միշտ ուղեկցել է պանդխտությունը, ու ներկայացնում ենք պանդխտության թեման, այնուհետև ավարտում շատ գեղեցիկ նոտաներով։ Առարկաներ են այստեղ ներկայացված, կժեր, որոնք վերաբերում են հիմնականում քյուղական միջավայրում, այսինքն դեռ վաղվա շրջանում տեղի ունեցող իրադարձությունների մասին, հացի պատրաստումը, բուրտի կզումը, կժերը, որոնք ծառայել են ավանդական ուտեստների ժամանակ։ Հայ բանահյուսությունը ընդգրկում է մեր ժողովրդի հավատալիքներն ու հնագույն պատմությունն արտացոլող զրույցներ ու երգեր, որոնք մեր նախնիները կոչել են վիպասան, կառասպելներ կամ կողթային երգեր։ Իզուր չէ, որ հայ ժողովրդի բանահյուսությունը համարվում է մեր մշակույթի ամենամեծ արժեքն ու ժառանգությունը։ Մարինե Թեյպինյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։